Իդրամի նոր մասնաճյուղը Երևան Մոլում է։ Համակարգը հնարավորություն է տալիս իրականացնել կոմունալ վճարումներ, մարել վարկեր, լիցքավորել բջջային հեռախոսի հաշիվը, ստանալ դրամական փոխանցումներ։ Շատ կարևոր է, որ մարդիկ առօրյա վճարումներ իրականացնելիս, ինչպես նաև դրամական փոխանցումներ, ավելորդ ժամանակ չծախսեն, քաշքշուկների մեջ չհայտնվեն։ Մենք միշտ գնում ենք այնտեղ, որտեղ մեր հաճախորդն է։ Դա է պատճառներից մեկը, որ հենց Երևան Մոլում բացեցինք մասնաճյուղ։ Օրերս մասնաճյուղ ենք բացել նաև Մալաթիա Սեբաստիա վարչական կենտրոնում, թաղապետարանում։ Իհարկե վճարումներ հնարավոր է իրականացնել նաև առցանց տարբերակով, գրանցվելով Իդրամ.am կայքում, ինչպես նաև սմարթֆոններով, ներբեռնելով Իդրամ բջջային դրամապանակը, որը նախատեսված է Android և iOS օպերացիոն համակարգերով աշխատող սմարթֆոնների համար։ Ընդամենը մեկ անգամ անձնագրով այցելելով Իդրամի ցանկացած մասնաճյուղ կամ գլխամասային գրասենյակ և անցնելով նույնականացում, հաճախորդները դառնում են պրեմիում օգտատեր։ Համակարգից օգտվողները հնարավորություն ունեն ընկերության մասնաճյուղերում, տերմինալներում, բանկային քարտերով իրենց հաշիվները լիցքավորել մինչև 1 միլիոն դրամ։ Իդրամ դրամարկղը շատ հարմար է վճարումներ կատարելու համար, բջջային հեռախոսների լիցքավորման, վարկերի մարման, կոմունալ վճարումների։ Միշտ օգտվում եմ և բավականին գոհ եմ։ Վաղուց վճարումներս Իդրամ դրամապանակից եմ անում։ Շատ լավ է, որ բանկային քարտերից փոխանցումներ ա կատարվում առանց միջնորդավճարների, լիցքավորումներ ա կատարվում Իդրամ հաշվի վրա։ Իդրամ համակարգը վճարումներ և դրամական փոխանցումներ իրականացնելու հարմարավետ հնարավորություն է տալիս օֆլայն և օնլայն միջավայրում։ Գրիգոր Գևորգյան, Նարեկ Գալստյան, Ժամը լրատվական։